պաշտպանելու իր եկեղեցին։ Բայց տեսնում ենք, որ մյուս կողմից էլ արդեն քարոզչական տարբեր հնարքներով հիբրիդային գործակալների դեմ պայքարի ինչ-որ անվան տակ սկսվել են պրոցեսներ։ Անկախ որևէ հանգամանքից։ Հիմա ինչ պետք է անենք։ Մենք պետք է առաջարկենք այսօրվա կառավարիչներին, որպեսզի չանեն այդ քարոզությունը։ Իրանք գործը թող անեն, եթե այդպես իրանց ձեռնտու է, հանրությունն էլ իր գործը կանել։ Երեք նախորդին ավետեցին իշխանական շրջանակները հերթական լուրը Ադրբեջանից փաստորեն դիզվառելիք է ներկրվելու, ասում են դիվերսիֆիկացիայի տիրույթում սա պիտի դիտարկել եւ հրաշալի է ձեր գնահատականը։ Գիտեք, ես մի քանի անգամ խորհուրդ եմ տալիս, տվել, հիմա էլ խորհուրդ եմ տալիս առանձնապես պես լուրջ չվերաբերվել իշխանությունների, կառավարիչների կողմից արած հայտարարությունների։ Հիշում եք 10 միլիոն ծառի պատմությունը, 44 օր խաղը հաղթում ենք եւ այլն, այդպիսի 10, 15, 20, 30 օրինակ կարող եմ բերել։ Հիմա ինչ եք ուզում, որ ես ասեմ։ Դիվերսիֆիկացիա է թե ոչ սա։ Դիվերսիֆիկացիան մի քիչ այլ հասկացողություն, հա։ Թող փորձեն։ Թող փորձեն տեսնենք։ Կասկածում եք, այսինքն, եթե ավարտը լավ կլինի, թե ոչ։ Պարոն նախագահ, պարոն Մարուքյանը ընդդիմադիր դաշտին համախմբան կոչ է անում, իր ձևակերպումն է Էդմոն Մարուքյանը համախմբան կոչ է անում ընդդիմադիր դաշտին, իր ձևակերպումն է Նիկոլ Փաշինյանին թոշակի ուղարկելու համար, հանրապետական այս մասով որոշում ունի։ Ես անկեղծ ասած տեղյակ չեմ ձեր ասած հայտարարությանը, ես տեղյակ եմ Իշխան Սաղաթելյանի հայտարարությանը, ոչ միայն հայտարարությանը, այլ Իշխան Սաղաթելյանը եկել հանդիպել ենք եւ բոլոր այդ ընդրույթները, որ նաեւ Իշխանը Սաղաթելյան շարադրել է գրավոր, ինձ վաղուց ծանոթ եմ, մենք վաղուց դրա մասին խոսում ենք, այստեղ կարևորը հայտարարություն անելը չի, կարևորը նա է, որպեսզի բոլորը գիտակցեն եւ տակից, կողքից կամ բացահայտ իրար չքննադատեն, հատկապես հանրապետականին։ Բայց չէ, եթե առավոտը Սիրիկուն պետք է մեզ քննադատեն, մենք գնանք այդ մարդկանց հետ ինչ ասենք, Ում նկատում եք, պարոն նախագահ, քննադատողները հանրապետական։ Դուք մամուլ ընթերցում եք, բայց ընթերցում եք, ուրեմն պետք է իմանաք։ Ռոբերտ, երկրորդ նախագահի Civic-ում կայքը քիչ առաջ հրապարակում է կատարել այն մասին, որ ազգային անվտանգության ծառայությունը գրավոր հարցման մի պատասխան դուք կարող եք ծանոթանալ, որպեսզի տեղեկություն է տրամադրել, որ Եզրած arczepiskopos Ներսիսյանը 1986-88 թվականներին համագործակցել է ԽՍՀՄ պետական անվտանգության կոմիտեի հետ։ Դուք եղել եք երկրի նախագահ, դուք ԱԱԾ-ում եք եղել, այսպիսի տվյալներ ունեք, ունեցել եք արդյոք եւ սրանք արդյոք գաղտնազերծման ենթակա տվյալներ են։ Ես այդպիսի տվյալներ չունեմ, այդպիսի ինֆորմացիայի չեմ ծանոթացել ոչ ազգային անվտանգության ծառայության ղեկավարի այդ ժամանակ, ոչ նախագահի կար ժամանակ եւ ընդհանրապես իմ նախկին ծառայեկիցները կարող են հավաստել, ես երբեք այդպիսի հարցերով չեմ հետաքրքրվել, թե ով է համագործակցում ազգային անվտանգության ծառայության հետ, առավել ևս ով է համագործակցել ԽՍՀՄ ՊԱԿ-ի հետ կամ այլ հատուկ ծառայությունների հետ, որտեղ ես դրա իմաստը չեմ տեսնում։ Լավ, ենթադրենք որևէ մեկը համագործակցել է ԽՍՀՄ հատուկ ծառայությունների հետ, բայց դրանք ովքեր դա որպես շատ մեծ բացասական բան են համարում, արդյոք գիտեն, թե որ ուղղությամբ է համագործակցել, իսկ եթե համագործակցել է կոնկրետ հետախուզության ուղղությամբ, ապա այդ մարդը, այդ երկրին, այդ ԽՍՀՄ-ին կամ որի կազմում նաև Հայաստանի Հանրապետությունը օգուտ է բերել, թե վնաս է բերել։ Այնպես որ ես կարծում եմ, այսպիսի տվյալներ հրապարակելուց առաջ
անհրաժեշտ է հասարակությանը ծանոթացնել շատ մրգերանգների։ Եթե դա չի լինում, ուրեմն ինչ-որ այլ ոչ այնքան լեգիտիմ նպատակ է հետապնդում։ Եվ այս դեպքում ձեզ այդ ոչ լեգիտիմ նպատակը ամենայն հայոց կաթողիկոսի նկատմամբ ճնշում գործադրելն է, թե այլ նպատակ։ Խոսքը վերաբերում է ամենայն հայոց կաթողիկոսի եղբորը, այսինքն ինչ է, հիմա եղբոր համար պատասխանատու, հա, ախր այս դեպի ուր ենք մենք գլորվում, ես չեմ հասկանում, եթե իրոք դա իրականություն է։ Պարոն նախագահ, Կայա Կալասի հայտարարության մասին, էլի, Կայա Կալասը հայտարարել էր աջակցության խնդրանքի վերաբերյալ Հայաստանի իշխանությունների եւ պատրաստվում են փաստորեն արևմուտքից միլիոններ ուղղել, որպեսզի հիբրիդային գործակալների դեմ պայքարի այս իշխանությունը, սա ինչ է նախընտրական բացահայտ ուղիղ աջակցություն եւ հնարավորությունները չի փոքրանում արդյոք ընդդիմադիր շրջանակների, որոնք պայքարելու են ընտրություններում։ Հայտարարել թե չհայտարարել, մենք ակնհայտորեն տեսնում ենք եվրոպական կառույցների բացահայտ աջակցությունը այսօրվա կառավարիչների։ Ես նախորդ անգամ ձեր հարցին պատասխանել եմ։ Մոլդովայի սցենարի կրկնություն տեսնում եք։ Հիմա նորից պետք է անդրադառնանք։ Ես չեմ կարծում, որ ինչ-որ մի երկրում տեղի ունեցած իրադարձությունները նույնությամբ կարող են կրկնվել մեկ այլ երկրում։ Ես, որ համեմատաբար միջին Հայաստանի Հանրապետության քաղաքացուց ավելի շատ եմ տիրապետում ինֆորմացիաների, ես չգիտեմ, թե Մոլդովայում ինչ ա եղել այդպես մանրամասնություններով, որ հիմա ասեմ Մոլդովայի սցենարը ստեղ կրկնվելու է, թե չի կրկնվելու, ընդհանուր առմամբ այդպիսի բան, այո, իհարկե այդպիսի բաներ հնարավոր է, շատ հնարավոր է։ Օրերս Էրդողանը հայտարարել է, որ 2026 թվականին Հայաստանի ուղղությամբ ինչ-որ խորհրդանշական քայլեր են լինելու, ըստ ինչ նկատի ունի։ Այսինքն ես այդքան ինֆորմացիայի տիրապետում եմ, որպեսզի կարողանամ կարծալ Թուրքիայի նախագահի Ինչ ուղղությամբ կարող է լինել այլ քայլեր։ Չգիտեմ, բայց եթե խորհրդանշական բառը կա, ապա ձեզ համար դա կարևոր է, ինձ համար կարևոր։ 2018-ի մասին խոսելով, ի վերջո որոշ փակագծեր բացել եք մի ոդքասթի շրջանակներում, ասում եք, որ եթե ներողություն, եթե ձեր բառերով չեմ ասում, եթե ավելի զուսպ չլինեիք, ապա կգրեիք Նիկոլը ճիշտ է, դուք սխալվեցիք։ Ի վերջո ստացվում է դուք չսխալվեցիք եւ այդ ովքեր էին այդ դուքի մեջ մտնում, որոնք սխալվեցին, ասել եք, որ որոշ ակտիվիստներ, որոշ շրջանակներ, որոնք կարող էին կանխել, ովքեր էին, որ պիտի կանխեին այս ամենը։ Ես ձեզ հարցնում եմ։ Ես վստահ եմ, որ դուք իմ բոլոր հարցազրույցները ուշադիր ընթերցում եք։ Ես ասել եմ, չէ, որ 18-ի մասին ես այլևս չեմ խոսելու։ Սա մեկ եւ երկրորդ հարցը ձեզ։ Ոչ ասեմ դուք, որպեսզի չանձնավորեմ, էլի, դուք կարող եք ասել մեկին, ովքեր ընդհանրապես սխալներ չեն ունեցել, մեկին, մյուսին, երրորդին, չորրորդին, հինգերորդին, բոլորը սխալական են, ով որ սխալական չի, թող գա մեկ ասում եմ, այդ դուքի մեջ ավելի միջնորդի գործընթացը, պարոն Սարգսյան, ովքեր էին այդ դուքի մեջ մտնում, եւ մի դիտարկում ելույթ, եթե կարելի է։ Մի 10 այստեղ հանդիպման ժամանակ հարցում եք, կարող է խոստանում, որ մի անգամ էլ խոսելու։ Որովհետեւ դուք հարցազրույց եք տվել Նարեկին, ամենայն հարգանքով Նարեկի եւ Վազգենի նկատմամբ, բայց նրանք անձինք են, որոնք ակնհայտ համակրանք ունեն ձեր նկատմամբ, շատ լավ են տրամադրված։ Չունեմ, ես օբյեկտիվ եմ, ես առաջարկում եմ օբյեկտիվ լրագրողների հարցերին պատասխանել, չեմ իրականացնում։ Անպայման կպատասխանեմ։ Պարոն նախագահ, ընտրություններին մասնակցելու որոշում կայացվեց, երբեք որոշում հայտնել դրա մասին։ Դուք առաջիններից մեկն եք։ իսկ impeachment-ի գործընթացի մասին ինչ փուլում է այս պահին եւ ինչ ակնկալել։ Շարունակվում է, տեսնենք։ Որևէ Շատ պահի մեծ բաներ չեմ կարող ասել, բայց մենք այդ ուղղությամբ մեր գործը շարունակում ենք։ Տեսնենք։